Ու հիմա ամսի 14-ին նոր ձևավորվի ազգային ժողովը։ Մենք բոլոր քայլերը այդ ուղղությամբ բանելու ենք։ Դա ուրիշ բան է, որ մենք իրար այտենց գլոբալ չէ։ Կոնկրետ, որ այս հարցով, օրինակ այս հարցին, որ ես մար, չէ, հիմա այս մարդկանց երաշխիքա պետք ախտել, որ երաշխիք ես ասում, ես երաշխավոր եմ, որ դատական համակարգը առողջացվել է։ Ու դրա համար ուղղված բանը։ Մենք ունենք այդ երաշխիքը, բայց լուծումները չենք տենում։ Բայց լուծումները sense փողոցում չեն քննարկում։ Չէ, փողոցում ախպես։ Պետք է համադրություն կա, օրենքներ կան, պետք է։ Դե հիմա այդպես ասում։ Կարո Հայկ Սարգսյան պատգամավորը այս ժողովրդին երաշխավորում է, որ անձամբ քո հետ ուստեկան մի ասա, ես թե ոչ նախաձեռնող եմ, ոչ մեն ասա, մեկն եմ, չէ, կարչ ունի նախաձեռնող, ինպես ասա, արի ինձ էլ լսի, ես կարամ երաշխարեմ, որ քո հետ, ու ցանկացած մեկի հետ, ով ցանկություն ունի, նստենք քննարկենք, թե ոնց կարանք դատական համակարգը առողջացնենք, որ նմանատիպ դեպքերը բացառենք։ Իրանիչ կապ ունեմ ես, տղեր ջան։ Հարցը էտի չի, հա, ախր հասկանում եք, թերու կրակ եք հանցնում, այ ախպեր ջան։ Այս ճանապարհը ինչ կապ ունի դատական համակարգի հետ, ես ուզում եմ իմանամ։ Ապրես, դա նշանակում է։ Կլինի մարդ հասկանանք, ես էլ եմ հոկտեմբերից գալիս։ Հարցը էտի չի, ես ասում եմ, մարդիկ ուրիշ բան են ուզում, բայց ուրիշ դերեք ուզում բաց։ Մեր պայքարը, ձեր պայքարը պետք է լինի թիրախային տղեր։ Ունեք խնդիր դատական համակարգի հետ, այս ճանապարհում դատարանը չի լուծվում։ Այստեղ դատարան չի արվում, այստեղ դատավճիռ չի կայացվում։ Դատարանը ունի տեղ, այդ դատարանը եկեք կազմակերպեիք, ախպեր ջան, ես էլ ձեզ կմիանամ, բոլորով ով քո շահագրգիրեն միանան, գնացեք դատարանի դեմ թիրախային պայքարեք։ Պայքարեցինք իշխանության դեմ, փոխեցինք իշխանություն։ Պայքարեք դատարանի դեմ, փոխեք դատական համակարգ, տղեր, բայց խնդրում եմ, քաղաքացին ունի ազատ տեղաշարժման իրավունք։ Ես էս պահին գնում եմ իմ զարմիկին բանակ ճանապարելու։ Լավ եմ անում թե չէ, բարի գործենք, չէ գնում, բայց ես հիմա ուշանալու եմ։ Ոնց ան։ Ախպեր փակա իմ ճանապարհը, իմ մեքենայով ես ունեմ Ջերմ ճանապարհ Շրջանցող ճանապարհ կա։ Դուք ձեր խնդիրը լուծել եք։ Շրջանցող ճանապարհ կա։ Նորից կոչ են անում գողացողներին։ Նորից կոչ են անում բոլոր Հայաստանով սրտացավ քաղաքացիները, բոլոր այն քաղաքացիները, ովքեր Թավշյա հեղափոխությունը արել են իրավապահանջ դառնալու, լավ պետություն ունենալու համար, այսօր այն պահն է, որ դուք ձեր ձեռքով պետքա պետությունը կառուցեք։ Պետությունը կառուցվում է մարդկանց ձեռքով, ոչ մի անհատ անձ կամ համակարգ միայնակ առանց ժողովրդի չի կարող պետություն փոխել։ Պետությունը փոխում է ժողովուրդը, պետությունը փոխվում է մտածելակերպից, պետությունը փոխվում է կրթությունից, պետությունը փոխվում է մենտալիտետի փոփոխությունից։ Խնդրում եմ, թողեք կարծրատիպերը, մի վախեցեք ոչ ոքից, ոչ մեկի դեմ դուք չեք պայքարում, դուք պայքարում եք հանուն արդարության, հանուն մտածելակերպի։ Հայկ Սարգսյանի հետ ինչ բանակցեցիք, որևէ հայ։ Ես կրկին կրկնում եմ, ես Հայկ Սարգսյանի հետ չեմ բանակցել ու բանակցությունների չեմ գնում։ Այստեղ ես կարող եմ զրուցել միմյանի ժողովրդի հետ, ինձ թելադրողը, ինձ առաջնորդողը, ժողովուրդն է եւ իմ խիղճը, ընդամենը։ Ինչքան եք պատրաստվում փակ-պակել, պահել տարածքը։ Նորից եմ ասում, քանի ժողովուրդը կուզի փակպայի, փակ կմնա, ժողովուրդը կուզի բացի, կբացի։ Ես ընդամենը կարող եմ խորհուրդ տալ։ Ինչ որ մեկի հետ հանդիպում պահանջում եք։ Բացարձակապես ես ասել եի, ստեղ այստեղ կանչել եի պատգամավորներին, մեր մարզի ընտրված։ Փորձե ասեցի, ձեր հետ կխոսենք, ժողովրդի հետ կպայմանավորվենք, կբացենք, բայց դուք արեք մի հատ մեզ տեսեք, ով եկավ։ Ընդհանրապես հա թողային այն ծերից ոտով քայլեն, շատ ենք քայլել իրանց համար, որ այսօր պատգամավորի աշխատավարձ են ստանում։ Հիմա այսենց կոպի չեշտա, իրանք իմ ընկերներն են, բայց այս կոպի չեշտադրում եմ անում։ Բա այդքան դժվար էր գաստեղ, թե քաղաքական որոշակի խմորումների մեջ կհայտնվեն, չկա ոչ մի խմորում, կա ազգային մտածելակերպ, գոյություն ունեն քաղաքական գործիչները, այլևս արդի չեն, ազգային գործիչտո դառնան։ Այս պահի դրությամբ այլ ծրագրեր ունեք ակցիա շարունակել։ Այլ ծրագրերը ամբողջ Հայաստանում պարալիզացում է գնում, երևի դուք տեղեկություն ունեք, որ Արտաշատում էլա փակվել, տարբեր տեղեր ճանապարհները փակվել է, ու ես զգուշացրել եի, եթե ժողովրդի արդար բանը ձայնը չլսեք, զգուշացեք հետագա հետևանքներից։ Հետևանքներն էլ սրանք են։ Եթե ուզում են շարունակել նման կերպ, մենք պատրաստ ենք այս կերպ պայքարել։ Դա մեր իրավունքն է, մենք մեր իրավունքներով պայքարում ենք։ Էլի ձեր կողքին ենք, ձեր հետ ենք, մեր քվեն էլի ձերն է, մենք ձեզ որպես այստեղ բոլորս էլ ընդունում ենք որպես մեր պատգամավորներ։ Մեր առաջի հորդորն է, հենց առաջին նիստի ժամանակ ամբիոնից ելույթ ունենակ ու մարզի անունից փոխանցեք, որ մենք ցանկանում ենք, որպիսի այդ պատգամավորներին հայտնվի անվստահություն եւ դատահականներ եք ասում դատավորներին։ Այդ դատավորներին անվստահություն հայտնեք,
ազգային ժողովի մեծամասնությունը մեր ֆրակցիայից է, մեր, քանի որ այդ ֆրակցիան ազգի ֆրակցիան է։ Ու միասին, միահամուռ ուժերով բոլորին հանեք, որպեսզի ժողովուրդը այլևս այսպիսի խնդիրների մեջ չհայտնվի, ենք այլևս ստիպված չլինենք քաղաքացիական անհրաժեշտության մեթոդներին դիմել ու վերջապես հասնենք մեր թավշյա հեղափոխության նպատակին, ունենանք արժանապատիվ ազգ, իրավապահանջ ժողովուրդ ու իմանանք, որ մենք այլևս մտահոգվելու խնդիր չունենք։ Ես եւ պարոն Ենգիբարյանը ցեզանից մեկնենք, այսինքն նոր Նորոնտի ազգային ժողովի պատգամավորները պետք է լինենք 27 օր ամսի 14-ին։ Տեսեք, ժողովուրդ ջան, հիմա դուք ձեր պայքարը Մանվել Գրիգորյանի ազատ արձակելու դեմ է, ճիշտ է։ Ճիշտ եմ, չէ՞ ասում։ Տեսեք, Մանվել Գրիգորյանի ազատելուն դուք դեմ եք, ես ինքս որպես Հայկ Սարգսյան ես էլ եմ դեմ։ Դատախազությունը իր հերթին դատախազությունն էլ ա դեմ։ Դրա համար ի՞նչ արա դատախազությունը։ Առաջնաճանի դատարանի որոշումը փոխարկել է վճռաբեկ դատարանը եւ 27 օր տեղի ունենալու վճիռը։ Շատ հավանական է, որ 27 օրը դատախազության բողոքը բավարարվի եւ նորից կալանավորվի Մանվել Գրիգորյանը։ Դրա համար ի՞նչ եմ առաջարկում ես։ Դուք ձեր բողոքի ակցիան կազմակերպեք, ես էլ 27 օրը կգամ կմիանամ ձեզ դատարանի դիմաց։ Չէ, հա, երկու շաբթյան, դե մենք միշտ երկու շաբթի կանացենք, ասեմ որ հանգարց երկու շաբթի չասեն։ Դատավորը չագուչը կորցրել էր, տեխնիկական պատճառներով հետաձգվում է։ Շո։ Շո։ Լավ, բաբո։ Չէ, նորնիա։ Չեք բաց։ Դե իմաստը ասես։ Դու իմաստը արժանացում ինչի՞ մարի։ Էլե բանանը պայքարը։ Գիտեմ, մա, ինչ մա, ընդո իմա։ Հալո։ Հա։ Դե մենք էլ մի պայքարը մենք մամելի մա։ Մենք այսինքն դուք առաջնացած։ Չէ, մենք։ Մենք, հալո, մենք։ Հա, բայց ազատանացնե։ Հա, ախպեր։ Ախպեր, ես էլ պայքարի շուտ, ես էլ ճամփ եմ բացել։ Գոնացե ճամփ եմ փայգենք, այդքան կարշտարուսած փայգենք։ Չեմ։ Չեմ ոչ որ բացել եմ ասեմ, որովհետև այսքանը կան։ Համերնեմ քեզ ինգեր։ Հա, փագել եք ամենի տերը։ Փագելով ժողովրդին կանյացեն, փագում ենք ինձ։ Ո՞վ որ ուզում է բացի կարա այդ հա։ Ո՞վ որ ուզում է ճանապարհը բացի կարա այդ ախպեր։ Ո՞վ որ անհատական։ Ախպեր, ես չեմ ողնելու, ժողովուրդն է փագ, հա փայելի։ Հա։ Ձեր պահանջներն ու պատգամավորները դա են իրենք երկուսը։ Հա, հաճոգ կանի կողնենես։ Հենց նոր քշակել են փագելու համար։ Օրգան նկարվեն երկու բառասեն այդ հանդ։ Երևանի ժողովուրդն է պետության տերը։ Երևանը քշակել են, պահանջում եմ ես էլ։ Դե ես ասեցի, մենք անելու ենք այնքան, որքան որ հանգարանում չի։ Հանգար չասեն, դատավորը բայց չագուչը կորցրել է, տեխնիկական պաշ թուղթ, թուղթը պակաս էր, չեն իմանեն, որ նիստ ունեն թուղթը պակաս։ Հա, ես հենց հիմա տունը քուրս մահացած, առավոտնա մահացած, դիակը տունը ես չեմ կարող մեծամ թողա մեծամ, այս հարցի շուրջ ժողովրդի հետ կանգնացնեմ։ Պատգամավորները մենք ակնկալում ենք, որ կոնկրետ լուծումը մեզ բացատրեն, թե ոնց է լինելու։ Մենք երկու բառ ենք լսել 7 ամիս անցումային արդարադատություն, բայց թե ինչ ժամկետներում եր ոնց է, դա ամեն ինչ ոչ գիտենք, ոչ էլ տենում ենք, որ դա արվում է։ Չէ, անցումային արդարադատության հետ ես մի քիչ իմ կողմնակալ մտածումը ունեմ, ես դրան համամիտ չեմ։ Պատգամավորները եկան, մենք զրուցեցինք, մեր նպատակին հասանք, ոնց էլ ինչ պետք էր մենք մեր պատգամավորներին փոխանցեցինք, իրենք էլ մեզ ասացին ինչ իրենք գիտեն, մեր պատգամավորների հետ քննարկումը բավականին արդյունավետ էր ու մենք գոհ ենք այդ առումով, խնդիր չկա այլևս։ Մեր մարսպետն էլ աստեղ, բոլորն էլ այստեղ են, ինչ որ խնդիր չկա այդ առումով, ամեն ինչ նորմալ է։ Հիմա ամեն ինչ իր բնականոն հունով գնում է, ոնց որ պիտի լիներ։